Արի երեկո ժողովուրդ ոնց է քարազատներ այսօր 27-ի է ժողովուրդ ջան գումար եմ ստացել վաղվանից կաշխատեմ արդեն գիտեք որ շաբաթ կիրակի օրերի մոտ գումար չի լինում լսարանում ու ես չեմ աշխատում շատ չմանդրանամ բայց ընդհանրապես երկու կատվածահար վիճակում եմ եղել ոչ մի բան խոսալու ոչ տրամադրություն եմ ունեցել ոչ էլ հավես նախ կապված մեր բոլոր զինվորների հետ ունեցած այս խնդիրը այս պրոբլեմը ինձ շատ է տանջում այն որ չաստերում են խեքի հետ նորմալ չեն վերաբերվում հենց իմին էլ միասնի չաստի մասին է խոսքը երբ որ ես գնացել եմ երախում հանելու ու դրանից զատ էլ ինձ տանջող հարցեր երեկվանից տեղս չեմ գտնում մեծ հաճույքով կուզեի մահանայ մենակ էլ չլսեի բացարձակապես էլ չլսեի մեծ ցավ եմ ապրում մեծ ինձ ներսից ուտում է այն փչացած են կինային կովի ֆիզանոմիայով արցախցին որ ասում է ինձ համար ինչ տարբերություն արցախցին չգիտեմ ինձ համար ինչ տարբերություն ռուսը թուրքը թե հայը ինձ համար մեկ է ես առևտուր եմ անում այդ տականք ես չեմ հաշտվում երեխեք այդ բարի հետ ես մեծ հաճույքով կետ հայ Ղարաբաղ ու այդ կնգա հախից կգայ ոնց որ պետքն է ուղղակի ես թքած ունեմ ուրիա վրա չեմ ուզում դրան անդրադառնամ բայց թեպետ չեմ էլ կարում այդ պրոցեսը մոռանամ փաստորեն մեր անմեղ աղբերներ այդ փողոցայինների համար ընկան ես մեծ հաճույքով կուզեմ որ մեր բոլոր զինվորները Ղարաբաղից հետ գան ու բացարձակ Ղարաբաղի սահմանին հայ տղա չլինի կանգնած բացարձակ ես մեր տղերքի ցավը տանեմ ու մեծ պատերազմ կուզեմ լինի որ Ղարաբաղցունցից նշուր անգամ չպաշտպանվի նշուր ես ատում եմ դրանց իմ սարի նման աղբերները մեր ընկերները մեր լույսերը մարելա արցախցու համար տեսակ արցախցին մի շափատում շենացավ խանութ դրեց ու ձեր հանդեպ է շնացավ դե սիրելի հայրենակիցներ ջան այն որ արցախցի եք խտտել ձեր տներում պտտմեիք այ հիմա տեսեք ձեր հնձած ցանած ծորենն ու քաղած անալիզի պատասխանները այ հիմա դուք այդ պրոցեսը լավ տեսեք լավ ոնց կարելի ամենք Սփյուռքից հետ կանգնեցին ձեր կողքին, ձեր նմաններին պաշտպանեցինք, այ փողոցայիններ եկաք ստեղ հյուրանոցներում քաշ եկաք, այ անվարքագիծ ունեցող շներ, մարդկային ոչ մի վարքագիծ չունեք դուք, ոնց կարելի է հայ ազգի հանդեպ է ձևին նենգու դավլնել, ոնց որ դուք եք, ոնց կարելի է կայնել ասել ինձ համար ի՞նչ տարբերություն ռուսը, հայը թե թուրքը, որովհետև դու էլ թուրքի արմատներից ես Ռոբերտա Սերժական կլանից առաջացած ամփույթ սեքսի արդյունք ես դու կեղտի կճուճ ասմա Քոչարյանը հարցազրույց է տալի ասմա բա ինչի չի նախագահական առանձնատան վրեն Ղարաբաղում փամփուշտ ընկել չգիտեմ Իսկանդեր ընկել Փիչի բան ընկե փամփուշտ ընկե Խիչի տանգը խփե առանձնատանը Իսկանդեր ընկել չգիտեմ ինչ ընկել այդ տան վրեն ասմա ոչ մի բան չինգե ոնց կարա միս ինչքանելու տես ոսկորը հոչե շպրտում դու ու Ալիևը Քոչարյան ջան որ մի մորից ծնված ղախպի վաստակներ եք առանց փաստար ղախպի վաստակ ոնց կարա ձեր տան վրեն աղբերն աղբոր տան վրեն Իսկանդեր բրախի պայմանագիր կապած պատերազմի դեպքում պայմանագիր կապողի վնաս չեն տալի նրա ունեցվածքին տղա ջան վնաս են տալի մեզ մեր մերերին հնձում են ծաղկակաղ են անում ոչ թե ձեր վիլաները արցախում չգիտեմ Սեփանակերտում որ գրողից օծում Սեփանակերտն էլ բլի ձեր գլխին արցախն էլ բլի ձեր գլխին ամեն ինչն էլ որ մեր 35 տարվա դրաստները 18 տարեկանից մինչև 35 բլեց մեր գլխին այդ նույն Շուշին ու Սեփանակերտն էլ բլի ձեր գլխին որ դուք երկ եք հանել թե չկա արցախ չկա Հայաստան ասեմ ձեզ հիմա Հայաստանը կա
մեջը արմատներ գցող չկա, ոչ էլ շենացնող ու շատացնող կա, բայց ձեր Արցախում արդեն առևտուր են ու անում, ու Թուրքի ու հայի մեջ էլ բացարձակապես տարբերություն չեն դնում։ Պարզ է, Արցախի համար հոգի տվողներ, Սեփանակերտ սիրողներ, չգիտեմ, դադիվանքում սելֆի նողներ, բացարձակապես չեմ հաշտվում այդ բառի հետ, թող ջնջեն, թող հանեն հենց Facebook-ներից, սոցցանցերից ջնջեն այդ անկտել կովին, հանեն, որ ասում է թուրքն ու հայը իմար մեկ են, հանեք այդ բառը, մարդիկ կարան կատվածահար լինեն, ես ինքս այդ բառից կատվածահար եմ լինում, այ ղախպա, ոնց կարա քումար թուրքն ու հայը մեկ լինի, որ մենք էլ հայ չունենք, մեր հայ սերունդը շարունակելու պրոցեսը 40 տարի հետ անգել, այդ տականք, քեզ ոնց կարելի ասել, ոնց կարելի ա բացատրել քեզ այդ պրոցեսը, այ կով, երբեք չկտված, սիրտս տրաքմա Երևանից այդ բարի համար, Արցախն էլ ինձ համար մեկ, Հայաստանն էլ ամեկ, Թուրքիան էլ ամեկ, չգիտեմ, Թուրքն էլ ամեկ, այ Թուրքից առաջացած, գումար Թուրքը մեկ է, գնացեք Թուրքին էլ ասեք, թող ձեր հողերը պաշտպանի, բարև Ռուստամ ջան, Սալյակի վրա նստած զինվոր կա ձեր ծանոթների մեջ, այո, Սալյակի վրա նստած զինվոր կա իմ ծանոթների մեջ, իմ հեռախոսը համարն էլ նորից կկրկնեմ, գրեք, եթե ինչ-որ բանի օգնության կարիք ունենաք, ես այդ բոլոր հարցերը կլուծեմ, իմ հեռախոսը համար 054-71-08-81, անապահով զինվորի ընտանիքները թող իմանան, որ իմ մոտ օգնություն ուղարկած պասիլկեք կա, հակուսներա, երեխեքի անկողիններա, մեծ անկողիններա, կարավատներա, թաք, եթե ինչ-որ մեկը կունենա կարիք մատրասով բանով կարավատներա, զինվորի ընտանիք, անապահով ընտանիք, թող զանգի իմ հեռախոսահամարին, ես այդ բոլորը հասանելի կդարձնեմ իրանց, որտեղ ուզմա լինի Հայաստանի մեջ, ես դրանք իրանց հասանելի կդարձնեմ, հեռուստացույցներ կա, չգիտեմ, երեխում աղջակալ կա, լավ օրորոցներ կա, ամեն ինչ կա, վերմակ, դոշակ, բարձեր, տարբեր տեղերից, Արտաշատից, Շորեր, Հոկտեմբերյանից, բոլոր տեղերից, ինչ ասես ուղարկել են, ուղարկի տրամադրություն չկար, որ խոսա այդ Արցախցի այդ լրփին, որ տեսա, Իսկանդերի լայնք ուներ մի հատ, տեղը չեմ գտնում, երեխեք, ոնց կարելի մարդ այդքան տականք լինի, սալդատները Շնյազնի չաստում կանյաց եկել են դրան դեմով, ասնես են, վայ Ռուստամ ջան, դու ես քո լայվերն ենք նայեմ, ասի մերնեմ ջանի դարի մի հատ պաչեմ սենցամ, ասում եմ ոնց եք, ասում է ապեր ջան, մեզի կերել են, կերել, այդ էն ա, են որ գյուղերում ինչ-որ մի բնակիչ Նիկոլին ասեց Փաշինյանին, քեզանից ներքև են որ լավ չեն աշխատում, կարելի ասել վաբշե չեն աշխատում, ես այդ համակարգն է, նախկին ռոբերտասերժական կլանից առաջացած այդ ոհմակը, որ պաշտպանվում է մեր պետական դաշտում, պետական այդ քաղաքական դաշտում, որտեղ որ կառավարական ինչ-որ պրոցեսներ են իրականացնում այդ անգրագիտության մարմնավորումները, հենց նրանք էլ մեր երեխեքին տանջելով, ստրկատիրական պայմանների վերածելով, ատենց ծառայությունը անդունդի եզրին հասցնելով ատելություն են սերմանում նրանց ծնողների մեջ դեպի Փաշինյանը, բայց միևնույն է ժողովուրդ ջան, որ զգոն լինեք, որ սառը դատեք, որ դատարկ նստեք, դառը ձևով դատեք, հին սկավառակ գտնեք ձեր ուղեղի մեջ ու հետ վրացնեք այդ սկավառակը, կհասկանաք, թեկուզ է սկաշաղախ Հայաստանում, էլի դրախտի ճամփակա դժողքից դուս եկածների մասին է խոսքը մեր բոլորիս, զանգի իմ համարին, աղբերս, ասեցի համարս, հարազատս չեմ էլ տեսնում, զանգի ես կկարգավորեմ էլ Սալյակի պահը, եթե Սալյակ ապետ ես կճարեմ ձեզ կտամ, եթե դուք ունեք տալու հասանելի կդարձնեմ մյուս զինվորին, ոչ մի խնդիր չկա, են այդ դաշտը, այդ դաշտը զինվորներին տանջելով ծնողի մոտ ատելություն, թարախություն ա սերմանում դեպի ներկայիս գործող իշխանությունը, բայց ներկայիս գործող իշխանությունը մենակ մի բանի համար ա մեղավոր, որ եկավ իշխանության, որ հասավ իշխանության,
որովհետև նա պիտի սառը դատեր, հասկանար, որ միևնույն է, առանց թեկնածություն դնելու, առանց քայլը երթի, առանց չգիտեմ ինչի, դու էլ ապրես հարազատս, առանց ամեն ինչ ես հեղափոխությունը լինելու էր, որովհետև 26 տարի առաջ հողերի տեղափոխություն էր է, ֆինանսական առկ ու վաճառք փոխանակություն էր եղել, հիմա էլ եկել էր հողերը տալու վախտը Փաշինյան ջան, ոչ սաղել գիտեն, որ դու մեղավոր ես, այն որ կանգնում են ասում են, կնիկը գնացել է Գերմանիա, արա կնիկը գնացել է Գերմանիա ծնունդանը, շմ էտեք շեշտում, բա դուք էտի շքորրեք, որ չեք տենում ձեր հրապարակում, Նալբանդյան փողոցով դիակ են տանում, բայց դուք Ներսի Կիսպիանի երկերի տակ այնքան տարված ծափ եք տալի, որ չեք էլ նկատում, ավելի լավ է երկրից դուրս տժան, քան ստե երկրի ներսում մերը բալա ղժա, դուք էլ հրապարակում Ներսիկի երկերի տակ տժակ, ատամնաբուժին դնումա նախարար պաշտոնատալի վրենցի ծաղմեք, ասում է գեղից ատամնաբուժա բերեք, արա գեղից ատամնաբուժը չեղավ, զլի շոֆեր մանվելի չապ չելավ, թուրքական սվիտեր հակնող բանի չապ չեղավ, ո՞ր մեկի չապ չեղավ, մի հատ կարակ ասեք, ո՞ր մեկի չապ չեղավ, անգրագիտության թալանշիների անտանելի ոհմակ, մի հատ անտանելի մեծ ոհմակ, անգրագիտության մարմնավորումների հավաքածու, ատամնաբուժը բժիշկ մարդը չեղավ, զլի շոֆերի չապ չելավ, էլավ չելավ, թուրքական սվիտեր առնող ծախող Քոչարյանի չապ չելավ, սոված եկելա, անգրագետ Սերժի չապ չելավ, որ թե տարից բացի բան չի սովորել դպրոցում, թե թալան, մենակ էդ չեղավ, մի հատ տեսեք ձեր բերած համակարգը, կառավարական դաշտ, նախկին ձեր բերած համակարգը, կառավարական դաշտ, այդ պրոցեսը տեսեք, ու տեսեք ներկա իսկ եկած երիտասարդ Պակալենին, որը բոլորը գիտելիքի տեր հասուն ու կիրթ մարդիկ են, չելավ, նա Էռա Զորաբյանի չափ չելավ, բերանը որ բացումա ոնց որ շիլնի զավոդն ըլնի, կոբրան արի ու մի ասա, մի հատ հլը ձեզ տեսեք, ձեր Փոստանջանի չափ չելա, ո՞ր մեկն ասես, ձեր կթաց երբեք չցամքացրած Շուշան Պետրոսյանի չափ չելավ, չեղավ, հարուր սպարապետի տակ մտավ, լրջում էլ հելավ դարակ բան, դեպուտատ, չելավ, ատամնաբուժը դրաշ չափ չելավ, մի հատ տեսեք ձեր նախկին, թափթփուկ համակարգը, երբեք չտեսած, ուտելիքն էլ տեսած, տավարի պես չտեսած, մի անգամից մսուրքի վրա հավաքված այդ համակարգին տեսեք, այն տեսակ են ընկել արոտավայր, որ երբեք չեն կշտանում, մի հատ այդ պրոցեսը տեսեք, նոր դրանից զատ քայլեք առաջ ու մեր աշկերը բաց արած այն հասարակության, այդ խավի վրա հայտնված, այդ հարթակի վրա հայտնված ներկայիս գործող իշխանությանը թերագնահատեք, այդ թերի ծնվածներ, թերի ու ձեր փորի ու ձեր գրպանի ձեռը հավերժ գերի ընկածներ, պարզա ձեզ, գնացեք ու թվարկեք այդ համակարգը ու ձեր նախկին համակարգը, երբ ուզեք մահանում եք, ինչը ձեր մոտ թուլանումա ձգում եք, ինչը ձիքա թուլացնում եք, ինչը պարկածականյացնում եք, ամեն հնարավորություն ունեք ապրելու, փողի մեջ ծափ եք տալի, մեր Իսկանդերները սարքել եք ձեր կնանոցի մար պիցի կյուր մանիկյուր, ես ինձ որ Լոս Անջելոսներում մեռնելու վերածնվելու հնարավորություն, ամեն ինչ ունեք, ասում եմ էլի, փաստացի ունեք ամեն ինչ, կարագ մարդուն թաղեք, տանեք Լոս Անջելոս, սրսկեք զարթնի, ինչ չեք կարա անեք, կարագ 18 տարեկան զինվորի պսակը վրեն գրած լինի Գագիկ, 18 տարեկան տանեք դնեք Էշմիածնի պադվալները, մորը գրած նամակը խլեցիք, չթողիք երեխեն վերջի փամփուշն ուտելուց առաջ այդ նամակը կարդալ, դուք մեզ
համար ունենք դրանից զատ իմ թվարկածներից արած ինչ որ մի հատ նշուր, որ սարքեք մի մեծ փշուր ու մցնեք մեր լույսը, ոչ մի բան, մի հատ կով լեննականցիա զանգե, մի շաբաթա լեննականցոնց համար կռիվ եմ տալի, բայց ասեմ սիրելի գյումրեցիներ, ձեր տարածքի գոմերում ինչ որ տավար ա բռում, կարականեք դուրս շպրտեք, զանգել ա ինձի, սենց ա, տղա ջան, բանը մսեմ, ասում եմ ասա, սենց ա, Սերժի վախտով ենքան լավ էր մզի մարս, մոտիկ մարդ ունենք մզի ամեն ինչ կտար, դե քո նման դեբիլներն են, որ այս օրին ենք էլի, դե քո նման ոչխարներն են, որ այս օրին ենք էլի, Գյումրի էլ կա ոչխար, Աշտարակ էլ կա ոչխար, Երևան էլ կա ոչխար, բոլոր տեղերում էլ քո նման ոչխարներ կան, ատենց սուրու չկա, որ մեջը կովի սուրուլնի, մեջը ոչխար չլնի, օրինակ այդ գյումրեցի կինը հենց այդ ոչխարն էր, ինքը ափսոս էր քան գյումրեցիների թասիբի մեջ այդ անթասիբ թասիգը, շատ հազար ափսոս, երկորա Գյումրի քուչեքում ինձ կոտորում եմ, բայց այստեղ ես էլ հասի արդեն, զանգում ես դու ինձի, յան ինչ ես ասում, Սերժի վախտով շատ լավ էր, շատ հումար լավ այլ է, ամեն գյուղում 10-12 ընտանիքի մար լավ այլ է, բայց ասեմ քեզ գյուղերում ամենաքիչ ապրում են 5-6000 ընտանիք մարդիկ, եթե թերի ա ուղեղըդ, ձեռնգել ես գերի, կարաս հաշվապապա ես մոտըդ, որ հասկանաս որը որից հետոյա, մարդիկ ենքան անանելի վիճակում են, անելանելի, որ տենում են ես մենակ զինվորի փայ եմ տալիս, փարոսակիր մերը զանգմա, անապահով ընտանիքը զանգմա, լույսն անջատում են զանգմ են Ռուստամին, ջուրը անջատում են Ռուստամին են զանգմ, չգիտեմ, ցախը պրսնում ա Ռուստամին են զանգմ, 5 լիտրանոց գազի բալոնը պրսնում ա Ռուստամին են զանգմ, երեխան պտի հիվանդանոց էթա Երևանից, Երևանի մեջ են Ռուստամին են զանգմ, Արտաշատից պտի էթա Ռուստամին են զանգմ, ասում եք Նիկոլը չյան, մի հատ Նիկոլ խելրի առնվազը, ես ինքս հոգեկան հիվանդ եմ դարը, ես ինքս զինվորի տնից դուրս եմ եկել Աբովյանի գեղերում, դուրս եմ եկել 15 րոպե հետո զինվոր ա զանգել, հետ եմ գնացել, ասում կակրած ձեր գյուղի մեջ եմ, հեսա կգամ քեզ էլ կօգնեմ, լսարանում գումար կար, ասել էին հատկացրում կցանկանաս Ռուստամ ջան, հետ եմ գնացել, մտել եմ տուն, նկարահանեմ եմ ու տենում եմ, որ ես այդ տան մեջ մի ժամ առաջ եմ եղել, ես ինքս եմ արդեն խելագարվում, ոնց կարելի ա մի հատ գործող ղեկավար այսքան ես պետ նախկին իշխանության պատճառով հացադուլ հայտարարած հասարակությանը բնակչության նազը տանի, այն էլ ինչով պտի նազը տանի, եթե ես ա իրակացան, ես կացան դարդագա, տակը ոչինչ չկա, ես երգիրը սարքել եք տաշտ, սաղը կախվել եք տաշտի կանթերից, բայց տաշտի տակը ծակա, սաղը տնգնում եք ու ձեռները մեղրել եք դեպի ներկայիս գործող իշխանություն, այդ իշխանությունը ո՞ր մեգիտ պտի բռնի, պարզա որ 5-ի բռնելու են 5000-ը տել ներքև է կանգնելու, բայց 35 տարի երբեք ձեն չանեցիք, 26 տարի երբեք չգոռացիք, չխոսացիք, չպահանջեցիք, ոչ մի բան աբսոլյուտնը չարեցիք, դրա համար հասակես տաշ ծակի ծակ տաշտին, դրա համար հասակ այդ օրվանը, հարազատս մեր հասարակության հոգեբանությունը մենակ փոխմա փողը, մենակ փողը կարա փոխի, 60 տարեկան կինը լուբոյ տեղ Հայաստանում կարա աշխատի, լավ ճաշարանում էլ կարա աշխատի, լավ աման լված հող էլ կարա աշխատի, զանգում այն ասնա, գիտես ինչ կա տղա ջան, տեսա օգնություն ես բաժանում, դրա համար եմ զանգում, օբշի ես շատ լավ եմ ապրում, տուն տեղ ունեմ, բայց չեր խանգարի, որ մի քիչ օգնել, բայց տիկին ջան, որ պարապ նստած չլներ, 25 տարեկան վախտը մի հատ երեխա բերած լներ, լավ կիմանայիր, թե ես որ ուղությամբ եմ աշխատում, տղա երեխա բերած լներ, պարզա, այնքան բաներ կա ասելու, ենքան բաներ կա, մարդիկ զանգում են լրիվ ֆեյք, մտածում են ես գումարը դեպետ գետնաբեր է, ես էլ կերել եմ, իրանց չեմ տվել, մի քանիսն էլ որ ավել պակաս հաչում են, թե ես ինչ անում եմ, իմ մար եմ անում, շատ լավ եմ անում, այդ վիդեոներն էլ ինչ կցում եմ կեղծ,
Հենց ինձ եմ այդ հետ մարկաստաները, դեբիլների հավաքածու, ես էլ ձեզ ավերաբերվում։ Զանգում եք ավել պակաս, որ խոսում եք, ասեմ ձեզ, ստեղ ոչ դադական համակարգա գործեն, ոչ հարգայինից մարդ կա նստած, ոչ փարոսից, ոչ նոտարից, ոչ էլ չգիտեմ եսին որտեից։ Մեկը զանգում եք, ասում եք, հարևանիս հետ կրվել եմ դատական պրոցեսի մեջ, ուրեմն ինձ չի ասում, քո հարևանի հետ ինչ ես արել, ես աշխատում եմ մենակ զինվորի համար։ Կողքից էլ դրանից զատ, որ բան եմ անում ենանապահով ընտանիքների համար, վատ եմ զգում։ Իմ թայ մարդիկ են, երեխեք են, ջահել աղջիկեք են, ջահել հարսներ են, 25-30 տարեկան, անկախ ամեն ինչից մնացել են, իրեք երեխեն գրգին քուչեքը։ Ես չեմ հետմ դեպի այդ աղջիկը, ոչ էլ այդ աղջիկա վարքագիծը ինձ հետաքրքրում անթարապես։ Ես հետմ դեպի այդ երեխեն ու այդ երեխու ստամոքսը։ Ինձ չի հետաքրքրում այդ աղջիկը, ես այդում եմ դեպի այդ երեխան, դեպի այդ երեխու ստամոքսն։ Երեխեն ի՞նչ մեղք ունի, երեխեն ի՞նչ է հասկանում։ Բայց դրանից չի նշանակում, որ բոլորը պետք է առիթից օգտվեք, մեկը ձանգեք, ասեք լույսը, մեկը ասեք ջուրը, մեկը ասեք տան վարձը։ Հլը մի հատ ինձ նայեք էլի։ Բանկի կառավարիչի տպավորությունն եմ թողել, թե նախկին իշխանություններին եմ նման։ Ես դժվար թե այդպես օլիգարխի կերպար ունենամ։ Այդքան ինձ դիմելու տեղ, ինձ ճղելու տեղը, հրապարակներում դավաճան գորալու տեղը, գնայք նախկիններին թապտայեք, ձեր ելած ապահովեք, ես աշխատում եմ դեպի զինվորը։ Ու աշխատեք ինձ զինվորից զատ ուրիշ ոչ մի հարցով չանհանգստացնեք։ Ես իմ զինվորի համար ամեն ինչ էլ պատրաստ եմ։ Այսքանը ձեր բոլորին, ժողովուրդ էլ եմ կրկնում, իմ համարը 0954-71-08-81 ու մեր տանը զինվորին ընտանիքներին հասանելիք աջակցություն, կանկողիններ, կրավատներ, օրորոցներ, չգիտեմ, ով ինչի կարիք ունի, թող զանգի իմ համարին, ես կտեղափոխեմ, այսքանը լավ մնացեք հարազատներ։